Ընկերներ ջան, հարգակներս։ Մեթապ չէ ես որ ասել եմ, որ հատկապես տղաները, հատկապես տղա երեխեքը, տղա երեխեքը մասին ա խոսքը, ու вообще սաղ երեխեքին ա վերաբերվում, տղա աղջիկ, բայց տղա երեխեքը, то это вообще սենց են որ ասում ա 100-ից 100-ի ձև ա, էդի ես վստահ եմ միլիոն պրոցենտնի։ Ինչու եմ վստահ, վստահ եմ նրանում, որ յուրաքանչյուր տղա երեխա իրա պապայի հետ մտովի ներսը внутренний, թեկուզ իրական կյանքում отношենին այն չի, այսինքն ինչ որ մեղադրանքներ ունի պապայի հանդեպ։ Ինքը տես նման տիպի երեխեքը շատ тяжёլի իրավիճակում են հայտնվում։ Ինչի՞ համար, օրինակ մանկությունից խոսքի երեխեն դե քուչեն ա, դպրոցն ա, չգիտեմ, ինչ որ միտեղ մի բան տենում, ուզում ա, նենց գալիս ա, որ իրա ծնողներին ասա, խոսքի основной պապային են գալում, ասում, որ այդ բանն ուզում ենք ունենանք, չիմանալով, չհասկանալով, թե ծնողները ունեն այդ հնարավորությունը, չունեն, կորան թե չկորան։ Եթե ծնողներն հնարավորություն չեն ունենում, բնականաբար չեն անում, չի ստացվում, երեխեն ոնց ա մտածում, երեխեն այդ ժամանակ երեխա է, ոչ մի բան այտենց չի ջոգում, չի հասկանում, մտածում է, որ պապան չուզեց եւ այլն, նստվածք ա մնում մեջը, կամ եթե даже ծնողը երեխուն մի հատ սենց հայհոյում ա, կամ գոռում ա, կամ ինչ որ մի վիրավորական բան ա ասում, էդ էլ ա մնում երեխու մեջը։ Արդեն հասուն տարիքում, որ երեխեն արդեն կյանք ա մտել եւ այլն, յուրաքանչյուր մի հատ դեպք, պրոբլեմ, որ ասենք տեղի ա ունենում, հատ դժվարություն կամ նմանատիպ ցանկություն ա առաջանում, նույն կոպիա, նույն զգացողությունն ա զգում, ինչ 5 տարեկան, 10 տարեկան ժամանակ, նույն։ Ասես вообще մեկին մեկ։ Էդ էլ ինքն էլ սկի այդ հասուն տարիքում չի հասկանում, պատճառը էդ ա։ Էդ էլ յուրաքանչյուր մարդի հաջողության վրեն, յուրաքանչյուր մարդու առաջ եթալը վրեն բեսան բազդում ա, բեսան խանգարում ա։ Դրա համար ձև կո, ես մեթապ չեմ ասել, ձև կո, հնարավորություն կո, որ դու քու մտովի քու գլխի մեջը հոգով սրտով դու отношենին քու ծնողների հետ դզես, շատ կարևոր բան ա։ Հնեշտետի, չգիտեմ, մարդիկ կարող ա մտածեն, որ էդ այդքան էլ ես իմ մալ ոնց, չգիտեմ, հա, ես էլ հավատացյալ տղա եմ, հավատում եմ, Աստծուն եմ հավատում, մեր եկեղեցիներին եմ հավատում, Հիսուս Քրիստոսին եմ հավատում, ինչ է ես մանկուց իմացել եմ, բայց յուրաքանչյուր երեխու արարիչը, ստեղծողը, դա էդի սաղ աշխարհը գիտի, բժիշկները գիտեն, գիտնականները գիտեն, դա հերն ա, հորից ա առաջանում երեխեն, էդի սաղ գիտեն։ Դրա համար, ջիգերներ ջան, մի քիչ պիտի մարդը ասենց մտածա այդ փաստի վրեն ու փորձա խոսքի իրա ծնողների հարգա, իրա ծնողների առաջ միշտ գլուխը խոնարա, որ արդեն իրան լույս աշխարհ բերած։ Այդ հերիք ա, որ յուրաքանչյուր մարդ կա կյանքում ապրում, շնչում, գոյատևում կամ ինչ-որ մի բարձունքների հասե, չի հասե, կապ չունի։ Դրա էդի արդեն իրա հոր շնորհիվ ա, իրա արարչի շնորհիվ ա, այսենց ասեմ, որ ճիշտ լինի։ Դե չէ, քանի որ շատ, շատ, շատ մարդիկ խոսքի, հա, ես էլ եմ կրկնում, չէ, ասում եմ, չէ, ես էլ ասում եմ Աստվածը եւ այլն, կա տես բան։ Բայց յուրաքանչյուր մարդու արարիչ էդի իրա հերն ա։ Դրա համար պիտի, ոնց ասեմ, հորը պաշտա, փառաբանա, խոնարհվի։ Ջիգերներ ջան, եթե մի հատ, ես ոնց ուզում եք մտածեք, ոնց ուզում եք հասկացեք, ես, եթե մի հատ զավակ կա, երեխուն չի հարգում, չի ընդունում, տեղ չի տալում իր կյանքում, մամա, պապա, Ինքը չի կարա ինչ-որ խոսքի մեկին հարգա, ինքը չի կարա Աստծուն սիրա, չի կարա տես բան լինի։ Ես ոնց վռստում եմ, ոնց փորձում եմ գլխի մեջ տեղավորցնեմ, որ կարա տես բան լինի, ես մտածում եմ, որ դա անհնար է։ Քանի որ այդ տվյալ երեխեն ա, ոնցն ա, արդեն թեկուզ տարիքով ա, 50 տարեկան ա, 45 տարեկան ա, եթե ինքը ծնող սիրել, հարգել չգիտի, ծնողի արժեք չգիտի, ինչ որ է կյանքում կարա մի բանի արժեք ունենա։ Դրա համար եթե լսում եք ինձ ինչ որ ջիգարներ ջան, ձեր ոտնաշենի, ձեր ծնողների հետ լավ չի եւ այլն եւ այլն, ձեզ թվում է թե ինչ որ ձեր կյանքում է ձեր ծնողները վատ են վերաբերված, չգիտեմ, եւ այլն եւ այլն եւ այլն, մի ընկճվեք, խի եք ընկճվում, չէ որ դաժե եթե Աստվածաշնչով եկալ ենք, Աստվածաշնչի մեջ ինչ ա գրած, որ Աստված մարդուն ճանապարհը տալում ա, հեշտ ճամփա չի տալում։ Դուք ի՞նչ եք մտածում, որ ձեր ծնողներն էլ ձեր լավի համար ա խոսքի այդ ճամփեն ընտրած ձեզի։ Եթե ձեզ ինչ որ գոռացած ձեր վրեն, ձեզ ինչ որ նեղացրած, այլ եթե ինչ որ ֆինանսական բաներով էլ չեն կորցած հասնեն, ձեր ուզածը չեն կորցած տան ձեզի, այդ նրանից է երևի, որ չեն կորացած, ֆինանսները չի երիք է եւ այլն եւ այլն։ Դրա համար փորձեք, համենայն դեպս փորձեք, ջիգարներ ջան, մտովի, մտ ձեր ոտնաշենին, հոգով, սրտով ձեր պապայի հետ, основной պապայի հետ ձեր ոտնաշենին կարգավորեք, մամայի էլ, ես չեմ մենակ պապայի, ծնողների հետ, բայց ամենաառաջից պապայի հետ պիտի ոտնաշենին կարգավորեք, շատ։ Անեք սենց, չգիտեմ, դուք ձեր ծնողներին պիտի սենց պաշտեք, սիրեք, չգիտեմ, մտովի պատկերացրեք, դուք կապ չունի, դուք տունն եք, առանձին եք ապրում, դաժե ծնողներն արդեն չկան, չգիտեմ, հեռու եք եւ այլն, լուբոյ պարագայում մտովի, հոգով, սրտով մատ աչքներդ փակեք, թեկուզ մի պահ սենց պատկերացրեք, որ ձեր ծնողները, մաման, պապան ձեր դեմը կայնած են, շնորհակալություն հայտնեք, որ դուք կոք կես հրաշք կյանքում գոյություն ունեք, շնչում եք ու խոնարհվեք մատ իրանց առաջ, всего лишь այդքան մի բան, մի քանի անգամ, մի քանի ամիս, թեկուզ вообще այդպես բանը պիտի հավերժ, մարդը իր ասող կյանքում հավերժ պահա, դա շատ հզոր բան է։ Եթե դա մարդը չկարեցավ պահել, շատ тяжёлый վիճակում կհայտնվի։ Միշտ կուզա բիզնես անա, չի ստացվի, չգիտեմ ինչ, լուբոյ հարցում խանգարա։ Դրա համար, ջիգարներ ջան, սիրեք ձեր ծնողներին։ Հատկապես ում ծնողները կենդանի են, ում ծնողները տարիքով են, սիրեք, օբաժատ օրեք, որ չգիտեմ, հեռու եք եւ այլն, ձև չկա, գրկեք եւ այլն, մտովի։ Այդ ամեն մտովի օրեք։ Ձիգ ելեք, ջիգարներ ջան, մտածեք, կրեպքի ելեք, քանի որ եթե ծնող չեք, դու էլ ծնող կդառնաք, միգուցե եւ արդեն ծնող եք։ Լավ ելեք, խաղաղ ելեք։